هر کار بارتون سر پاک کن. آمین. Այսօր եկեղեցին առաջարկում եմ ես կարդալ Ուկասի ավետարանից 4-րդ գլխից. Տասնչորսերորդ տնից. Հիսուսը հոգու զորությամբ վերադարձավ Գալիլեա ու նրա համբավը տարածվեց գավառի բոլոր կողմերում։ Եվ նա սովորեցնում էր նրանց ժողովարաններում բոլորի փառաբանությանը արժանանալով։ Եվ եկավ Նազարետ, ուր մեծացել էր, և իր սովորության համաձայն շաբաթ օրը ժողովարան մտավ ու կանգնեց, որ կարդա։ Եվ նրան տրվեց Եսայի մարգարեի գիրքը, և երբ գիրքը բացեց, գտավ այնտեղ, ուր գրված էր. «Տիրոջ հոգին իմ վրա է, որովհետև նա ինձ ոծեց աղքատներին ավետարանը քարոզելու, ինձ ուղարկեց սրտով կոտրածներին բժշկելու, գերիներին փրկություն քարոզելու և քույրերի աչքերը բանալու, ճնշվածներին ազատելու, տիրոջ ընդունելի տարին հրճակելու»։ Եվ գիրքը փակելով տվեց պաշտոնյային ու նստեց, ժողովարանում գտնվողներից բոլորի աչքերը նրա վրա էին սևեռված, և նա սկսեց նրանց ասել. «Այսօր այս գրվածը կատարվեց, ու ձեր ականջներով լսեցիք»։ Եվ բոլորը վկայում էին նրա մասին ու զարմանում այն շնորհալի խոսքերի վրա, որ դուրս էին գալիս նրա բերանից, և ասում էին. «Սա Հովսեփի որդին չէ»։ Հիսուսն էլ նրանց ասաց. «Իհարկե, այս առակը կասեք ինձ, բժիշկ, ինքդ քեզ բժշկիր, ինչ բաներ, որ լսեցիք, թե կատարեցիք Կափարնայումում, այստեղ էլ քո գավառում էլ արա»։ Մենք կարդացինք Ուկասի ավետարանից, 4 ավետարանիշների մեջ Ուկաս ավետարանիչը ամենա, այսպես, հետևողական ժամանակները պահող ավետարանիշնա։ Բոլոր ավետարաններում ավելի շատ ավետարանիշները գրում են Հիսուսի պատգամները հաղորդելու համար, շատ չեն մտածում, որ դեպքն է առաջ եղել, որ դեպքն է հետո։ Կարևորը պատգամը, ավետարանի պատգամը հաղորդելն է։ Ուկաս ավետարանն էլ որոշ այսպես ժամանակային խախտումներ ունի, բայց շատ քիչ։ Հիմնականում իր ամբողջ ավետարանը գրված է ժամանակի առումով, այսպես, հերթականությամբ։ Դրա համար ես բանը հաշվի առնելով կարդանք ես առաջի տողը, որ այսօր եկեղեցին մեզ առաջարկում է. Հիսուսը հոգու զորությամբ վերադարձավ Գալիլեա։ Որտեղից վերադարձավ Գալիլեա հոգու զորությամբ? Եթե մի քիչ առաջ գնանք, կտեսնենք, որ արդ երբ ամբողջ ժողովուրդը մկրտվեց, Հիսուսն էլ մկրտվեց, և մինչ աղոթում էր, երկինքը բացվեց Սուրբ Հոգին մարմնավոր կերպարանքով, որպես աղավնի իջավ նրա վրա, և երկնքից ձայն եկավ, որ ասում էր. «Դու ես իմ սիրելի որդին, որին խիստ հավանեցի»։ Եվ ինքը, Հիսուսը, շուրջ 30 տարեկան էր սկսեց իր գործունեությունը, լինելով, ինչպես կարծում էին, Հովսեփի որդին, իսկ նա Հեղիի, և այսպես իսկ նա Մատթաթեայի, և այսպես գալիս է այս սերնդաբանությունը, մինչև կարդում ենք. «Սա Ենովսի, սա Սեթի, սա Ադամի և սա Աստծո»։ Ուկաս ավետարանիչը սերնդաբանությունը Հիսուսի բերում հասցնում է մինչև Աստված։ Եվ Հիսուսը Սուրբ Հոգով լցված վերադարձավ Հորդանանից, և Սուրբ Հոգուց անապատ առաջնորդվեց։ Հաստորեն Հիսուսը մկրտվեց, առաջնորդվեց անապատ, անապատում փորձության ենթարկվեց Սատանայի կողմից, նույն Սուրբ Հոգով առաջնորդվեց։ Հետո նույն Սուրբ Հոգին իրեն բերեց Գալիլեա, որպեսի արդեն այս փորձությունից հետո քարոզի։ Եվ այս պատմության մեջ Ուկաս ավետարանիչը դնում է Հիսուսի սերնդաբանությունը մինչև Աստված։ Ինչու համար? Նախ սկսենք Սուրբ Հոգու առաջնորդությունից, հետո կասենք ինչու համար։ Մենք տեսնում ենք, որ մեր Տեր և Փրկիչ Հիսուս Քրիստոսը ինչ որ անում էր, Սուրբ Հոգուց մղված էր անում։ Եվ տեսնում ենք նույնիսկ Սատանայի անապատ գնալով և Սատանայից փորձություն ենթարկվելով, Սուրբ Հոգուց էր առաջնորդվում։ Եվ մենք աղոթքի մեջ, հենց իրա սովորացրած աղոթքի մեջ ասում ենք՝ «Մի տան իր մեզ փորձության, այլ ազատիր մեզ չարից»։ Բայց տեսնում ենք նույն Հիսուսը, որ այս աղոթքն է մեզ սովորեցնում, ինքը Սուրբ Հոգուց առաջնորդված գնաց, որպեսզի Սատանայից փորձվի։ Ինչ է սա նշանակում, սիրելիներ? Սա նշանակում է, որ մենք տկար ենք, մենք չենք կարող Սատանայի փորձությանը դիմանալ, մենք շատ տկար մարդիկ ենք, բայց եթե Սուրբ Հոգին է մեզ առաջնորդում, ինչ որտեղ գնանք, այնտեղ կարող է փորձություններ լինի, չեք վախենալու, որտեղ Աստված մեզ հետ է։
եւ մենք ցանկացած փորձություն կարող ենք հաղթահարել, ինչպես որ Հիսուսը մեր Տերը հաղթահարեց։ Հնարավոր է մենք ծանր վիճակներով անցնենք, հնարավոր է բոլորը կամ մեծ մասը անցել եք կամ հիմա անցնում եք։ Եթե Սուրբ Հոգին է ձեզ առաջնորդել, մի վախեցեք, կհաղթենք։ Անցյալ անգամ մենք խոսեցինք այս երեք փորձությունների մասին, այս տեսանկյունից, որ Հիսուսը հրաժարվում էր ամեն բան եւ սկսեց իր քարոզությունը, իր գործունեությունը հրաժարվելուց, եւ մենք խոսեցինք, որ քրիստոնյայի հիմնական բաններ պետքա լինի, գործունեությունները պետքա լինի հրաժարվելու այս աշխարհից, սատանայից, մեր գաղափարներից, որպեսզի կարողանանք Սուրբ Հոգու ձայնը լսել եւ առաջնորդվել։ Բայց այսօր մենք տեսնում ենք մեկ ուրիշ բան այս նույն փորձության պատմության մեջ։ Մենք տեսնում ենք, որ սատանան մոտենալով նրան, եսպեսի մի հարց է տալիս. Եթե դու Աստծո որդին ես, հրամայիր այս քարին թող հարձ դառնա։ Ո՞վ էր սատանային ասել, որ Հիսուսը Աստծո որդին է։ Ինչեր ինքը հարցնում, եթե դու Աստծո որդին ես։ Որտեղ ես գիտեր ես բանը սատանան։ Երկրորդ տեսել ես։ Որովհետև կարդացին Հորդանանում Հիսուսը երբ որ մկրտվեց, ձայն եկավ, չէ՞, որ դու իմ սիրելի որդին ես։ Սատանան լսեց ես բանը, Հիսուսն էլ լսեց։ Հիմա ի՞նչ անում սատանան։ Կասկած է ուզում առաջացնի Աստծո խոսքի հանդեպ։ Ոնց որ Եվային եւ Ադամին ասում է, սատանան մոտեցավ ոցի տեսքով, ասում է, իրավ Աստված ասեց, իրոք Աստված ասեց, ոչ մի ծառից չուտեք։ Կամ կարելի է այսպես ձևակերպել միտքը, Աստված ինչի թույլ չի տալի, որ ծառերից ուտեք։ Մոտարապես էսպեսի հարց տվեց։ Աստծո խոսքի վրա կասկած, Աստված չեր ասել ծառերից չուտեք, բայց կասկած դրեց։ Եվ ահա տեսնում ենք, որ նույն հարցը Հիսուսին է տալիս, որպեսզի Հիսուսը կասկածի, ասում է, եթե դու Աստծո որդին ես, հրամայիր այս քարին, որ հաց դառնան։ Հիսուսը պատասխանեց նրան ասելով, գրված է, ոչ միայն հացով պիտի ապրի մարդ, այլ Աստծո ամեն խոսքով։ Հիսուսը չի քննարկում սատանայի հետ, ինքը Աստծո որդին է, Աստծո որդին չի։ Ինչ պիտի սատանայի հետ քննարկես։ Ինքը չի կասկածում ես, Աստված է ասել, ի՞նչ կա կասկածելու։ Մարդկային առումով եմ ասում ձեզ, որ մենք էլ որպես մարդ, որ սովորենք Հիսուս մարդուց, ինքը ո՞նց է։ Ինքը պատասխանում է Աստծո խոսքով։ Աստված էսպես է ասել, ասելա, որ ոչ միայն հացով ապրում մարդ, այլ Աստծո բերանից դուրս եկած ամեն խոսքով է ապրում։ Եվ այստեղ մենք տեսնում ենք, երբ որ սատանան կասկած է գցում մեզ Աստծո խոսքի հանդեպ, ասում է, Աստված ցենց բան է ասել, մենք պետք է հիշենք ինչ է ասել Աստված, իսկ հիշելու համար պետք է իմանանք Աստծո խոսքը, այսպես չի՞։ Որտեղից են առաջանում ավանդավորները։ Լավ չիմանալուց Աստծո խոսքը, սխալ մեկնաբանելուց Աստծո խոսքը։ Բոլորն էլ ավետարանը վերսած ձեռքերը, Աստվածաշունչը վերսած խոսում են, բայց ծռմռում են, որովհետև ավանդավորի այս վարդապետության հետևում կանգնած է սատանան, որը միշտ ծռմռում է Աստծո խոսքը։ Միթե Աստված էսպես ասե, Աստված ասելա ոչ մի ծառի չուտեք, Աստված ասելա դու Աստծո որդի ես, դու Աստծո որդի, եթե Աստծո որդի ես, այսինքն կասկած, կասկած եւ կասկած։ Եվ տեսնում ենք, որ սատանան փորձում է Հիսուսին, եւ մեզ փորձում է, որպեսզի կասկած դնի մեր սրտի մեջ։ Եվ այս փորձությունը մարմնավոր փորձություն էր Հիսուսի համար։ Մենք գիտենք, որ մարդը բաղկացած է երեք մասից։ Մենք այսպես պայմանականորեն ենք ասում սա, որովհետեւ մարդը մեկ է, էլի, երեք մասը որն է, բայց մենք պայմանականորեն ասում ենք, մենք ունենք հոգի, մենք ունենք միտք, չէ՞։ Օրինակ մարդը, որ մահանում է, ասում են մարդու հոգին դուրս եկավ, չեն ասում մարդը դուրս եկավ գնաց, կամ ասենք մարդու մարմինը, որ վնասվում է, ասում է մարմինս վնասվեց, չէ՞։ Այսինքն մենք ինչ-որ ձևի սա բաժանում ենք, բայց Աստված մեզ մեկ է տեսնում, որպես մեկ միասնականություն։ Մեր հոգին, մեր միտքը, մեր մարմինը առանձին են, բայց սրանք մեկ են, երեքը միասին մեկ են, եւ մենք այսպես այս երեք հիմնական այս մասերից բաղկացած լինելով, սատանան փորձում է մեզ երեք մասերով էլ ուրեմն վնասի։ Եվ ահա Հիսուսի մարմինը, որ քաղցած էր, որ սոված էր, որ ծարավ էր, ուզում է փորձության ենթարկի։ Եվ Հիսուսը հրաժարվում է սատանայի այս փորձությունից, նրա մարմնի մարմնական այս փորձությունը հաղթում է Աստծո խոսքով, ոչ միայն հացով ապրելու մարդ, այլ ամեն խոսքով, որ դուրս է գալիս Աստծո բերանից։ Սատանան նրան հանեց մի բարձր լեր եւ մեկ վայրկյանում ցույց տվեց աշխարհի բոլոր թագավորությունները, եւ սատանան ասաց նրան. «Այս բոլոր իշխանությունն ու նրանց փառքը քեզ կտամ, որովհետեւ ինձ է տրված եւ ում կամենամ կտամ»։ Ուստի եթե ինձ երկրպագես, այդ բոլորը քոնը կլինի։ Այստեղ
Մենք տեսնում ենք, որ Սատանան փորձության է ենթարկում Հիսուսի հոգին։ Մեր մեջ դրված է հոգի, որը պետք է իր արարիչ Աստծուն երկրպագի։ Սա է մեր հոգու էությունը։ Մենք պիտի երկրպագենք Աստծուն հոգիով եւ ճշմարտությունով, եւ այս երկրպագությունը պիտի կենթանացնի մեր հոգին, որովհետեւ Ադամը, երբ որ մեղ գործեց, մեր հոգին մեռավ։ Եվ Աստված է, որ կենթանացնում է։ Մեր հոգին դադարեցրեց իր գործը։ Մեր հոգին այսպես քնավ, մեռավ, եւ մենք դրանից մահը ժառանգեցինք։ Եվ տեսնում ենք, որ Հիսուսը եկավ, որպեսզի մեր հոգին վերակենդանացնի։ Եվ այսօր մենք կյանք եղող Աստծո հետ, որ միակ կյանքը Աստված է, մենք մեր հոգիները միացնում ենք Աստծուն։ Դրա համար շատ կարևոր է, որ մենք հավաքվում ենք այստեղ, որպեսզի Աստծուն պաշտենք եւ երկրպագենք։ Եթե քո ներսի հոգին Աստծուն չի երկրպագում, չի պաշտում, քո հոգին մեռած է։ Բայց մենք գիտենք, որ Աստծո համար մեր հոգին շատ կարևոր է, որտեղ իր շունչն է, իր հոգին է, որ ինքը դրել է մեր ներսը։ Եվ մենք որպես հոգևոր մարդիկ, ոչ միայն մարմնավոր, ինչպես անասուններն են, այլև հոգի ունենք, որտեղ մենք մարդ ենք, մեր հոգին պիտի երկրպագի մեր տիրոջ Աստծոն։ Դրա համար Սատանան ուզում է այս երկրպագող հոգին, որ ամեն մարդու մեջ դրված է, մարդը երկրպագող հոգի ունի եւ ուզում է երկրպագի, Սատանան ուզում է փոխարինի, Աստծուն փոխարինի ուրիշ բաներով։ Շատ հաջողվել է այսօր, ցավոք սրտի այսօր մենք քրիստոնյաներս էլ շատ տարբեր բաների ենք երկրպագում բացի Աստծուց, կամ համաստում ենք երկրպագում համել այդ բաներին։ Մենք պետք է այս փորձություններից ազատագրենք, մեր հոգին պետք է միմիայն Աստծուն պաշտի, եւ սրանք իմ խոսքերը չեն։ Տեսեք ինչ ասում Հիսուսը։ Հիսուսը պատասխանեց եւ ասաց նրան. «Ետիս անցիր Սատանա, քանի որ գրված է. քո Տեր Աստծուն պաշտես եւ միայն նրան ծառայես»։ Մարմնական փորձությունը հաղթեց Հիսուսը Աստծո խոսքով, եւ հոգեոր փորձությունը, որ Հիսուսի երկրպագող հոգին ուզում էր Սատանան շեղել, որպեսզի իրան երկրպագի, այսպես մեծ գայթակղություններ դնելով նրա առջև։ Եվ Հիսուսը մերժեց նույն ձևով Սատանային Աստծո խոսքի վրա հիմնված։ Եվ նրան տարավ Երուսաղեմ, կանգնեցրեց տաճարի աշտարակի վրա եւ ասաց. «Եթե դու Աստծո որդին ես, այստեղից քեզ ցած գցի, որովհետև գրված է, թե իր հրեշտակներին պիտի հանձնարարի, որ քեզ որ քեզ պահեն եւ ձեռքերի վրա բարձրացնեն քեզ, որ երբեք ոտքդ քարին չխփես»։ Որտեղ է գրված այս պատմությունը, այս խոսքերը? Սաղմոսում։ Սաղմոս 91 հեսա այստեղ իմ գրքի մեջ էլ է գրած, 11:12։ Եթե որ բացեք այդ Սաղմոսը եւ կարդաք այս հատվածը, այնտեղ գրած չի քեզ քցի, որ հրեշտակները վերցնեն։ Դեռ նաև ուրիշ բան է գրած։ Գրած է, քո բոլոր ճանապարհների մեջ քեզ Աստված պիտի պահի, որ ոտքդ քարին չդիպչես, որտեղ քեզ սիրում է եւ այլն։ Այսինքն Սատանան վերցնում է Աստծո խոսքը, մի քիչ փոխում, հա՞։ Հա՞։ Ասում է, վերևից քցի, քեզ կբռնի, որտեղ գրված է, որ քարին, բայց գրված չի քեզ քցի ու կբռնի։ Այսպեսի բան չկա։ Այստեղ Հիսուսի միտքն է փորձում Սատանան, եւ մեր միտքը շատ անգամ Սատանան այսպես գալիս է, Աստծո խոսքից բաներ է հիշեցնում իր մեկնաբանությունով, իր կեղծիկը խառնելով։ Եվ տեսնում ենք, որ Հիսուսը պատասխանում է եւ այս փորձությունն էլ է հաղթում Սատանային, ասելով. «Գրված է, ասված է, թե քո Տեր Աստծուն մի փորձիր»։ Եվ Սատանան վերջացրեց բոլոր փորձությունները, միաժամանակ հեռացավ նրանից։ Մենք ունենք միտք, մենք ունենք հոգի եւ մարմին, եւ Սատանան փորձում է մեզ բոլոր այս ձևերով, կամ աշխատում է մեզ փորձության ենթարկ, եթե մտքով չստացվեց մարմնի միջոցով, մարմնի միջոցով չստացվեց ուրիշ բանով, հոգիով։ Եւ մենք տեսնում ենք, որ եթե մենք Սուրբ Հոգուց առաջնորդվող ենք, ինչպես Հիսուսն էր առաջնորդվում, մենք կարող ենք հաղթել թե մեր մտքի պատերազմը, թե մեր հոգևոր պատերազմը, թե մեր մարմնավոր պատերազմը, եւ այս հաղթանակը Հիսուսը տվել է մեզ, սիրելիներ։ Մենք կարող ենք հաղթել Սատանային, եւ մենք հաղթում ենք Սատանային Հիսուս Քրիստոսի միջոցով, եթե իհարկե Հիսուսի նման ենք ապրում, Աստծո խոսքի վրա հիմնված, միայն Աստծուն երկրպագելով ու պաշտելով, հիշելով Աստծո խոսքը, եւ ինչպես Համլետ եղբայրը ասեց, պրակտիկորեն կիրառելով, այսպես գործնականորեն կիրառելով մեր կյանքում, սա արդեն պարտություն է Սատանայի համար։ Շատ կարեւոր է այս փորձությունները։ Այս վերջերս ուզում եմ մի քիչ խոսամ մտքի մասին, որովհետեւ մեր միտքը շատ հետաքրքիր բան է։ Եվ մենք պետք է, եւ Հիսուսին ասում էին բժիշկ, բժշկիր, չէ՞, ինքդ քեզ։ Հիսուսը եկել էր բժշկելու, եւ տեսնում ենք, որ այս բանից հետո, այս փորձությունից հետո, երբ որ Հիսուսը եկավ, քարոզեց ավետարանը եւ ասեց, ես այն մարդն եմ, որին Աստված օծել է, որպեսզի
կոտրած սիրտ ունեցողներին բժշկեմ, աղքատներին ավետարան քարոզեմ, գերյաններին փրկություն քարոզեմ, քույրերի աչքերը բացեմ, ճնշվածներին ազատեմ։ Այսինքն մարդիկ, ովքեր որ սատանայից բռնված էին, Հիսուսը եկել էր որպեսի ազատագրեր, բժշկեր, եւ մենք էլ կարիք ունենք, եթե մեր միտքը սխալ բաներ է պատկերացնում, սխալ ձևով է ավետարան ընկալում, մենք պետք է խնդրենք Հիսուսին որպես բժիշկ, ասենք Տեր Աստված, մեր միտքը բժշկիր։ Շատ տարիներ առաջ գնացել էի, չեմ հիշում ինչ գործ ունեի, Վանի մոտ էի, բայց հայտնվել։ Մրավյանի վրա ի՞նչ հիմնարկը, այդ որ կինո բան են ցույց տալ տելևիզորով։ Ռադիոտուն, շնորհակալություն, ռադիոտուն էի, ռադիոտան կողքն էի, ուրեմն, ինչ որ բայց ռադիոտունում գործ ունեի, ինչ որ տեղ կողքը ինչ որ գործ ունեի, երևի թե տոմս պետք է առնեի, որտեղ տեղ տոմ բանը։ Բերի վեր, բան մի խոսքով, ես էլ սոված էի, ասի գնամ ինքնուր հաց ուտեմ։ Եվ այդ ռադիոտան դեմը ինչ որ բուտկեք կային, հիմա չգիտեմ, կան դրանք թե չէ, այդտեղ ինչ որ բան գնացի եւ ուտում էի, եւ մի տենց ծեր աղքատքին մոտեցավ, փողեր ուզում, հանեցի մոտեցնի, չգիտեմ, ինչ կան, շատ քիչ դրամ տվեցի, գնաց, եւ այդ իմ կողքը կանգնած մի հայտնի մարդ էր, այն ժամանակ տենց հերոստացույցով հաճախ ելույթ էր ունենում, բա, ասես ջղայնս ասում, «Խի տվիր»։ Ինձ ասում, «Ինչի՞»։ Իմ փողը չի ուզեմ չեմ տա։ Սա ես ասում, «Հայ աղքատներին փող չեմ տալի»։ Ասում, «Ինչի՞»։ Որտեւ ասում, «Ես մի անգամ մի հատ հրեայի եմ հանդիպել, ինքը ռուսին փող տվեց, ինձ ասեց Ռուսաստանում»։ Ինձ ասեց, ես ռուսներին փող եմ տալի, որ իրանք միշտ աղքատ մնան, ես հրեաներին փող չեմ տալի, որ իրանք իրանց աղքատությունը հաղթարեմ, ոչ, ես շուտ մի հատ հանճարեղ գաղափարներով հիմա ինքն էլ հայազգին փրկում է փող չտալով, այսինքն։ Ես ասի, դե լավ գաղափար է, բայց ասի, նախ ես գիտեմ, որ հրեաները լավ են փող են տալի հրեաներին, կակրաս հրեաներն են փող տալի հրեաներին, ես չգիտեմ դու ինչ ես պատմում ինձ։ Երկրորդն էլ ես մարդը իմ աղքատը հացի փող ունի, ես նստեմ ինչ-որ գաղափարական իրան հեղափոխական ճառեր ասեմ, ես մարդը փողի կարիք ունի։ Ասմա չէ, բան, ասի լավ, չէ, չէ հիմա։ Ասի ավետարանը ինձ ուրիշ բան ասովորացնում։ Ա, բան, ասես բաներ արեց, գնաց, ջղայնացավ։ Լավ ջղայնացել էր, որ այդ կնկան փողը։ Այս վերջերս էլ ինչ եմ սա պատմում, մարդու միտքը կարա ինչ-որ ասես բաներ ունենա, չես, այս մարդու միտքը պետք է բժշկվի։ Մարդու միտքը պետք է բժշկվի, այո։ Եվ այս վերջերս էլ գնացել եմ մազերս եմ կտրում, այդ Վարշավիրը ինձ մի հատ բան ա պատմում, ասում ա երեք գիտի որ քրիստոնյա եմ, բան տես ճանաչում այս բավականին մոտիկից։ Ասում ա Վարդան ջան, երեք մի հատ հաղորդում եմ տեսել, մի հատ ուր աղջիկ էր, մի հատ տղա սիր արվել ա, ամուսնացել ա, բան, ոչ, ասես շուտ ասում ա եկելեր ստուդիա, պատմում էին բան, ասում ա շատ աղքատ էին, տունչ ունեին, բան ասում էր որ ասում ա այդ ասում ա ժողովուրդը ստուդիայում նստած, ասում են ձեզ ինչ ապետ, ասում ա դա մեզ փող ապետ, աղքատ ենք էլի, բան, ասում ա ժողովուրդ ասին դուք աղքատ չեք, դուք չգիտեք, դուք հոգով հարուստ եք, դուք գիտեք ինչ ընտիր բան է, որ դու ես քույր աղջկան ես առել, բան, ոչ, ու սենց ինքն էլ ոգևորված իմանալով որ ես քրիստոնյա եմ, ուզում ասի փողը կարևոր չէ էլի, կարևորը որ սենց բանը մարդը քույր առել, բան, սենց լավ տղա է, հոգով հարուստ են, բան, ասում հացավը տանեմ, բայց այդ որ խոսացին այդ մարդիկ կշտացան, այդ նստածները կշտացան, այդ մարդիկ փողի կարիք ունեն, տան կարիք ունեն, չէ՞, հա դու իրան ասա դու հարուստ ես, դու չգիտես որ շատ դու շատ հարուստ ես, հա ճիշտ է, բայց այդ մարդը սոված է, ասեմ լավ էլ լավ չէ, այդ կան խոսալու փոխարեն մի քիչ փող ավակեին տային այդ մարդուն երջանը, ասի եւ ինքն էլ գիտեք ասես պատմում էր ոքի ուրա, մեկ ասա հա էլի ուզոս ես զարմացա որ իրա ինքն էլ չէր պատկերացնում որ ասես բան կա, մեր մտքերը սատանան վերցրել է, վերցրա եւ շեղել է գաղափարներ լցելով տարբեր տեսակի հիմար կամ այսպես իմաստունին իմաստությանը մոտիկ բաներ լցնելով, մեզ ուզում է շեղի ավետարանի ճշմարտություններից, ավետարանի լույսից, եւ մենք այս խավարվածներն ենք, որի աչքերը պետք է Հիսուսը բացի, մենք պետք է բժշկվենք, մեր հոգին պետք է բժշկվի, եւ մեր մարմինը պետք է բժշկվի, մեր աչքերը պետք է բացվեն, մեր միտքը պետք է բժշկվի, եւ Հիսուսը եկել էր այս բանի համար։ Ահա թե ինչի է Ղուկաս ավետարանիչը Հիսուսի սերնդաբանությունը տանում հասցնում մինչեւ Աստված, որպեսի ցույց տա, որ սկիզբը եւ վերջը Հիսուսը միավորեց։ Աստված, որ ամենասկիզբն էր եւ վերջը, որ Ադամն էր, չէ՞։ Երբ որ Աստված ամեն ինչ ստեղծեց, վերջում Ադամին ստեղծեց, չէ՞։ Հիսուսը, որ եկավ, այս բոլորը Աստծուն միավորեց Ադամի հետ, այսինքն ինչ եմ ուզում ասել։ Ադամը վերջինն էր, Աստծո ստեղծագործության վերջինն էր, բայց ինքը ընկավ էս իրավիճակից, եւ Հիսուսը նոր Ադամն էր։ Պողոս Առաքյալ ասում է Հիսուսը նոր Ադամն էր։ Եվ այսպես նա միավորեց սկիզբը վերջի հետ, Աստծուն Ադամի հետ։
Նաև նա միավորեց մեր սկիզբը մեր վերջի հետ, մեր սկիզբը ծնունդով է, չէ՞, այս աշխարհ լինում, Հիսուսը ծնվեց, եւ մեր վերջը մահով է, չէ՞ լինում, Հիսուսը մահացավ, այս ծնունդից մինչև մահ, մեր սկզբից մինչև վերջ Հիսուսը միավորեց, եւ ինքը գալու է երկրորդ անգամ, աշխարհի վերջին է գալու, եւ միավորելու է սկիզբը վերջի հետ, եւ սա այնա, որ Պողոս առաքյալը ասում է, Հիսուսը ամեն բանի մեջ եղավ, եւ ինքը եւ Աստված ալինելու ամեն բանի մեջ, եւ ամեն ինչ Հիսուսին նազանվեց, եւ Հիսուսը իր ծնունդով եւ իր մահով բոլոր այս հարցերը լուծեց, թե մեր ծնունդը, թե մեր մահվան հարցը Հիսուսը լուծեց, եւ օրհնեց մեր մահը, եւ ինքը մահով հաղթեց մահին, եւ հիմա մեր մահը, մեր ծնունդը օրհնությունը արդեն, եւ մենք ծնունդ ենք գալիս աշխարհ, միանում ենք եկեղեցուն, մահանում ենք Հիսուսի միջոցով գնում, միանում ենք հաղթանակած եկեղեցուն, փառք Աստծո այս բանի համար, փառք Աստծո, որ Հիսուսը սկիզբը միավորեց վերջին, եւ ամեն բանի մեջ ինքն է, երանի թե մենք միանայինք Հիսուսին եւ մնայինք Հիսուսի մեջ, եւ սատանայից խափնվելով դուրս չգային։ Հիսուսը բժշկեց մեր ծնունդը, Հիսուսը բժշկեց մեր մահը, Հիսուսը բժշկեց մեր կյանքը, մեր միտքը, մեր հոգին, մեր ամեն էությունը Տեր Աստվածը բժշկեց, որտեղ ինքը դրա համար էր եկել։ Ինքը եկել էր, որպեսզի մարդը վերականգնվի։ Մարդը, Ադամը, որ կորցրել էր Աստծո նմանությունը եւ պատկերը, Հիսուսը եկավ, որ վերականգնվի այս նմանությունը եւ պատկերը, եւ իրականում իրայության մեջ հենց սա է, որ մենք խաթարվել ենք Աստծո նմանությունից եւ պատկերից, մենք մեղքեր գործելու պատճառով մեր մեջ այսպես պատ ենք դրել Աստծո եւ մեր մեջ, եւ մենք Աստծո նմանությունից ընկել ենք, նույնիսկ ավետարանը միտեղ ասում է անբան անասունների ենք նմանվել, ցավալի է, բայց այսպես է, եւ Հիսուս ուզում է վերականգնվի, այսինքն նորմալ է, որ մարդը Աստծուն նման լինի, նորմալ է, որ մարդը Աստծո պատվիրանները կատարի, որտեղ մենք Աստծո նմանությունով ենք ստեղծել, եւ աննորմալ է, որ մենք Աստծուն հակառակ քայլենք, սա մարդկային բան չի, սա սատանայից դրթված անասունի, ես չգիտեմ ինչի բանը, եւ մենք պետք է վերականգնենք մեր մեջ այս նմանությունը եւ պատկերը, ինչպես այն կինը, որ 10 դրամ ուներ, մեկը կորցրեց, ման եկավ, բան գտավ, որտեղ շատ կարեւոր էր այդ դրամի վրա թագավորի պատկերն էր, չէ՞, մենք այդ թագավորի, երկնային թագավորի պատկերը մեր վրա ունենալով, եթե մի բան էլ, մի մասնիկ էլ, մի հատկություն էլ կորցնենք, մենք ամբողջովին կորցնում ենք Աստծո պատկերը, մեզ պետք է այդ ամբողջությունը Աստծո պատկերի, մեկը չի կարա ասի, ես գողություն չեմ անում, բայց ես շնություն եմ անում, ես լավ լարդ եմ, մեկը չի կարա ասի, ես շնություն չեմ անում, բայց ես սուտ եմ խոսում, ոչինչ, մենք ամբողջությամբ այս 10 դրամները, որ կար, այս 10 պատվիրանները, Աստծո ամբողջ նմանությունը մեր վրա պիտի լինի, ինչպես այդ դրամների վրա դնում էին Աստծո իրանց կայսրերի, իրանց թագավորների պատկերները, այդպես էլ մեր սրտի մեջ, մեր հոգու մեջ ամբողջությամբ, թե մեր մարմինը, թե մեր միտքը, թե մեր հոգին պետք է ծառայի Աստծուն, մենք ամբողջությամբ պիտի ցոլացնենք Հիսուսին, մենք պետք է Հիսուսին նմանվենք, Հիսուսն է Աստծո նմանությունը եւ պատկերը, Հիսուսն է բուն Աստծո մարմնով հայտնված, ահա մեր օրինակը, եւ մենք պետք է բժշկվենք, եւ մենք պետք է ամբողջությամբ այս բանը արտացոլենք, Հիսուսի նմանությունը եւ պատկերը, սա է թագավորի կնիքը մեր վրա, որ Աստված Հիսուսի միջոցով դրեց մեր վրա, փառք իրա Սուրբ անվանը, ահա տեսնում ենք, որ Հիսուսը փորձվեց սատանայից, բայց փորձվեց Սուրբ Հոգու միջոցով տարվելով այնտեղ, Սուրբ Հոգին տարա, որպեսզի սատանայից փորձվի, տեսնում ենք, որ Սուրբ Հոգին գիտեր, որ Հիսուսը հաղթելու է սատանային, եւ եթե Սուրբ Հոգին քեզ տանում է միտեղ, եւ հնարավոր է դու փորձցո ենթարկես թեկուս սատանայի կողմից, մի վախեցի, Սուրբ Հոգին գիտի, որ դու կարաս հաղթես, դրա համար էլ տանում է, որ իմանար չես կարա հաղթես, չեր տանի, Աստված մեզ փորձության չի տանում, Աստված միշտ մեզ պահում է չարից, եւ Ադամը եւ Եվան կարող էին հաղթել սատանային, դրա համար Աստված թույլ տվեց, որ սատանան իրանց փորձի, շատ հեշտ կարող էին հաղթել, դրա համար Աստված չմիջամտվեց, ասում են, ինչի Աստված չմիջամտվեց, որտեղ ոս Ադամն ու Եվան շատ հանգիստ հաղթում էին սատանային, կարիք չկար միջամտության, սիրելի քույրերս եւ եղբայրներս, եւ երեք մենք խոսում ենք այդ երիտասարդաց սերտողություններ, խոսում ենք Աբելի եւ Կայենի մասին, եւ տեսանք, թե ոնց Կայենը չուզեցավ իշխի մեղքին, Աստված իրան ասել էր, վեր կաց մեղքի վրա իշխի, մեղքը կանգնած է, մեղքը հեսա քեզ իր իշխանության տակ է վերցնելու, ինքը չուզեցավ, ինքը ուզեցավ իր եղբոր վրա իշխի, ինքը իր եղբորը սպանեց, եւ այսպես է մեղքը մեր մեջ, երբ որ մեղքը գալիս է քո մեջ, մենք ուզում ենք մեր եղբոր վրա իշխել, մեր քրոջ վրա իշխել, մենք չենք ուզում մեղքի վրա իշխել, չենք ուզում խոնարհվենք, այսինքն որ Աստված այդ մեղքը մեր, մենք ուզում ենք մեր ուզած մեղքը գործենք, եւ ուզում ենք իշխենք, եւ սա սատանայի հոգին, սատանայի ոգին
Գալիս է սկսում է մեզ ղեկավարել, մենք սկսում ենք երկրորդ պատվել Սատանային։ Մենք սկսում ենք Կայինի նման մահանաներ փնտրել մեր եղբոր քրոջ վրա։ Կայինի նման ուզում ենք սպանած ընդնենք, թեկուզ դանակով չէ, թրով չէ, քարով չէ, բայց մեր սրտի մեջ արդեն իրան սպանում ենք, ասում ենք լավ կլինի ինքը չլինի, որ ես թագավոր եմ, ես ղեկավար եմ, որտեղ ես չեմ ուզում հաղթարեմ մեղքին, իմ հպարտությունը ինձ հրամայում է և ես իրան եմ ենթարկում։ Եվ մենք տեսնում ենք, որ Հիսուսը եկավ, որպեսզի մեր հպարտ հոգիները բժշկի, մեր այս փառասիրությունը բժշկի, մեր այն ամեն ինչը, որ մեզ խաթարում է Աստծո պատկերը, մեզ գցում է Աստծո պատկերից, Հիսուսը եկավ, որպեսզի բժշկի։ Եվ այսօր մենք կարող ենք որպես քրիստոնյաներ, որպես իրա կողմից կանչվածներ, կանգնենք եւ ասենք, Տեր Աստված, բժշկի մեր միտքը, մեր հոգին, մեր սիրտը, մեր ամեն էությունը քեզ ենք հանձնում, թող Տերը բժշկի, եւ երբեք չասենք Հիսուսին, ոնց որ սրանք հրաժարվեցին Հիսուսից եւ ասցին, գնա դու քեզ բժշկի։ Աստված եկելա որպեսի մեզ բժշկի, եւ ահա Սայա։ Եվ ասում էին, միթե սա Հովսեփի որդին չի, Հովսեփի որդին չի։ Ահա գրում են, գրում Ավուկասավետայցը, կարծվում էր, թե Հովսեփի որդին է, բայց իրականում Աստված Հիսուսը Աստծո որդի էր, եւ ինքը ծննդաբանությունը տանում է մինչեւ Աստված։ Եվ մենք կարող ենք միանալով Հիսուսին, եթե մեր մեջ մարդիկ կան, որոնք միացած չեն Հիսուսին, չեն ապաշխարել, դարձի չեն եկել, իրենց կյանքը չեն նվիրել, մենք կարող ենք այսօր այս բանը անել եւ միանալ Հիսուսին եւ միանալ Աստծուն, եւ Աստված մեզ պիտի վերցրի իր ձեռքերի մեջ, ու մենք պիտի այս կյանքը ապրենք մեր ծնունդից մինչեւ այսօր, ինչ որ եղել է Աստված պիտի մաքրի սրբի մեջ եւ օրհնի, եւ մեր մահն էլ պիտի օրհնություն լինի մեզ համար, մեր հարևանների համար, մեր բոլոր բաների համար։ Այսօր ես Թաղումից եմ գալիս, այստեղ մեր քույրերից մեկի տատիկն էր մահացել, մեր Մարաշի, գնացել է այնտեղ Թաղում, եւ ես մեր քրոջ ես հայրիկը ինձ ասում է, որ Վարդան ասում է, երեք քահանա եմ բերել, խոստով անվել է, հաղորդություն ա վերցրել, ասում է, նենց եմ մտածում, ինքը փրկվել ա, թե չէ։ Ասի, եթե անկեղ սրտով խոստով անել ա, հաղորդություն ա վերցրել, նոր ա մահացել, պարզա, որ փրկվել ա, Աստված ա մեզ ես բանը ասում, խոստումը տալիս, ասի հույսը չկտրես հանգարդ, եթե անկեղծ, ասում հա անկեղծ ապաշխարես բան, եւ 78 տարեկան էր մարդը, բայց ի՞նչ կապ ունի քանի տարեկան է, մարդը ապաշխարել է, դարձի ակել եւ փրկվել է, փառք Աստծո այս բանի համար, Աստված ուզում է, որ մենք ուրեմն փրկվենք, բայց մի հետաձգեք, չես իմանա, ասում հա ի՞նչ իմանամ, ասի դե եթե Աստված ժամանակ ա տվել, Աստված ծնահություն ա տվել, որ քահանան գա խոստովանի, ասի ուրեմն Աստված այս բաները դասավորել է, բա կարող է մեզ այդ հնարավորությունը չտրվի, մենք չգիտենք, կարող է մենք այդ հնարավորություններից չօգտվենք, դրա համար մենք միշտ պետք է Աստծո մեջ լինենք, միշտ պետք է պատրաստ լինենք մեր ուրեմն Տիրոջը Հիսուս Քրիստոսին դիմավորելու։ Փառք ենք տալիս Աստծուն այս Աստծո խոսքի համար, փառք ենք տալիս մանավանդ մեր Համլետ եղբոր համար, մեր սիրելի եղբոր համար, այո Համլետ եղբոր, հաստատ իմացի, մենք քեզ շատ եմ սիրում եւ ամեն անգամ էլ աղոթք ենք արել, հեսա այսքան մարդը գիտեն, աղոթք ենք արել եւ միշտ աղոթել ենք, որ Աստված բերի քեզ, քո հերսը տերանք ու ուրախանանք, եւ փառք Աստծո այս բանի համար, թող փառավորվի Սուրբ Երրորդությունը հայրը, որդին եւ Սուրբ Հոգին։ Ամեն։